Արցախի հայաթափումից 4 ամիս հետո Եվրոպահայերը ոտքի են կանգնել մեկ հստակ ուղերձով. Այսօրվա գլխավոր ուղերձն է չլացել Արցախի համար, քանի որ Ղարաբաղը կորած չէ։ Եվրոպացիները հանուն Արցախի կարգախոսով 14 երկրի ավելի քան 50 քաղաքում ակցիաներ են կազմակերպվել։ Ալիևը կարող է ամեն օր գլուխ գովել, թե լուծել է Ղարաբաղի հարցը, բայց դա այդպես չէ։ Ֆրանսիական Ալֆորվիլում կայացած ցույցի ժամանակ հայտարարել է ֆրանսահայ կազմակերպությունները համակարգող խորհրդի համանախագահ Մուրադ Փափազյանը. Այն, ինչ կատարվել է, դատավճիր չէ, վախը պետք է հաղթահարել, սիրտ ու հոգի դնել, միավորվել։ Եվրոպայում հայերի այս համախմբումը բացառիկ իրավիճակ է։ Այս կամ մարդ համախմբվել է Հայաստանի և Արցախի շուրջ, չի կարելի տրվել Ալիևի սադրանքներին։ Եվրամիությունից ու այդ կառույցի անդամ պետություններից պահանջը մեկն է՝ դատապարտել Արցախի էթնիկ զտումը ու անվտանգության միջազգային երաշխիքներ ապահովել, որպեսզի արցախահայերը կարողանան վերադառնալ հայրենիք։ Դաշնակցության Եվրոպայի հայդատի հանձնախմբի գրասենյակի ղեկավարն է Բրյուսելում ներկայացրել եվրոպացիներին ուղղված պահանջները. Նպաստել անվտանգության շոշափելի միջազգային երաշխիքների հաստատմանը Արցախի բնիկ հայ բնակչությանը հնարավորություն տալով օգտվել իրենց հայրենիք վերադառնալու իրավունքից, ինչպես նաև Արցախին տրամադրել այդ իրավունքը սատարող միջազգայնորեն երաշխավորված ինքնակառավարման կարգավիճակ։ Վրաստանում Եվրամիության ներկայացուցչության գրասենյակի դիմաց հավաքվածների կարծիքով ադրբեջանական ագրեսիայից հետո չի փակվել հայկական երկրորդ պետականության էջը։ Մենք այստեղ ենք ասելու ամբողջ աշխարհին, որ Արցախի հանրապետության վերջին էջը չի փակվել, մեր պայքարը շարունակվում է։ Մենք ողջունել ենք խորհրդարանի մեր խմբակցություններով այս ձեռնարկը։ Երբ Հայաստանի իշխանավորները հազար անգամ ներողություն են խնդրում Արցախ բառը ասելու համար, կարևոր է, որ աշխարհով մեկ սփռված հայությունը Արցախ բառը թմբկահարի ամեն օր, ասում է Դավիթ Գալստյանը։ Հայրենակիցների շունչը մենք զգում ենք, իշխանությունների ոչ, հայրենակիցների շունչը մեր թիկունքում մենք զգում ենք։ Ցույց են տալիս, որ Արցախը դա միայն արցախահայերինը չէ, դա համայն հայության հայրենիքն է։ Արցախը համայն հայության հայրենիքն է ուղերձը, հայերը նաև կանադացիներին են հասցրել։ Վերադարձրեք մեր հերոսներին պաստառներով են կանադահայերը դուրս եկել Մոնրեալի փողոցներ։ Պահանջել օր առաջ Բաքվի բանտերից ազատ արձակել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության 8 ներկայացուցիչներին։ Եվրոպացիները հանուն Արցախի շարժման մասնակիցները ասում են, ոտք էին կանգնել, որ աշխարհին հասկացնեն, Արցախի հարցը փակել է Փաշինյանը, բայց ոչ հայ ժողովուրդը։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան և Անի Ղանդիլյան, Հայլուր։